și Մի համակարգ, բարոյական,
քաղաքական կամ գալը Իրանից ավելի էժան գազ վերցնա գնելու եւ հաջարդելու ռուսական գազը։ Իսկ քաղաքական կամ ինչ մտակ։ Մենք իհարկե պետք է մեր գործողությունները պետք է պայմանավորված լինեն նախ եւ առաջ մեր հայրենակիցների շահերից եւ որևէ կաշկանդվածություն այդ իմաստով չպետք է լինի, բայց ինչ վերաբերում է տեխնիկական բաղադրիչներին եւ գնային բաղադրիչներին իհարկե քաղաքական կողմածելու նկատի ունեմ, որ Ռուսաստանը համարվում է, այսպես ասած, Հայաստանի այսպես գործընկեր ռազմամարական երկիր եւ ինքնի գազի ծրագրավորումը դե նորից եմ ասում, գիտեք, գազի ծրագրավելը դա նախ եւ առաջ կամ չհրաժարվելը հարցը, որը պայմանավորված է տեխնիկական հնարավորություններից, գենից եւ դիվերսիֆիկացիայի հարցից, այդ երեք կոմպոնենտի համակցությամբ որոշումը պետք է լինի։ Հրաժարվում չէ, միշտ գորակի ապրում, սակայն դասն է ապրում ձեռնտուրներ այդ գնով, թե իրանական, որովհետեւ արա գնագոյացման պարագայում կալորիականություն է, երեկ դուք դա նկատում եք, իհարկե հաշվի առնելով, որովհետև անիմաստ է համարվում։ Իմ քարի խմբակցության պատճառը Արտակ Մանուկյան, որ նախինում ֆերսակետի կարգավիճակում ընդդում է, որ իրանական գազը գտել ավելի ծերմություն, հիմա ընդդում է, որ ավելի ցածր կալորիականությամբ է իրանական գազը, նույն գնով ավելի ծերմություն է դերնում։ Մենք հասկանալու ենք, որտեղ է ստացած գազի քիմիական պարունակության մեծ մասնակից չեմ։ Որ սկսենք դրա մասին խոսել, գնագոյացման մեջ ես կրկնում եմ, իհարկե կալորը շատ մեծ նշան։ Մոտավորապես ես որքան որ դիրապետում եմ տեխնիկական մասին հարցը, ինքը 10%-ի տարբերություն է տալիս կալորի գնացում։ Չէ, կախված նաև թե որն է գնում եւ ինչ ձեւով է գնում։ Գրչի հարցը։ Ես ճիշտ ասած հիմա սպասումներ չեմ ցանկանա ձևավորել, որովհետեւ ավելի շատ կենտրոնանալ բանակցությունների եւ բաղադրիչների քննարկման վրա, որովհետեւ շատ կարեւոր է։ Որ բաղադրիչները պետք է հատակապատում լինեն։ Ժամկետները, բայց հիմա ժամկետի մասին չեմ կարող ասել, որովհետեւ դեռևս քննարկվել են խնդիրները կան եւ դեռ ասեմ ձեզ եւ ասել եմ նախինում է գազպրոմից աշխատանքային ես չեմ կարծում, որ նման հարց կարելի է դնել պատրաստ է, թե պատրաստ չի, որովհետև այո, որքան ծառայությունը մատուցել է, ստեղ ծախսել է, արդյունով է դնել։ Շնորհակալություն։ Հրազդան ջեկի հետ կապված աշխատանքների հետ կապված խնդիր կա, որ դեռ նոր քաղաքական է կարծում, կարծես թե որոշվածում նաև կողմերը։ Չեմ կարծում։ Այս նաև չեմ լսել նման բան, բայց ես կարծում եմ, որ երաշխիք համակարգը գործում է որևէ խնդիր չի ստանալու։ Քեզ արդեն